Հայրը կանչում է իր բռնկվող ու անզուսպ տղային, տալիս է մեխերով լցված մի պարկ եւ ասում. «Երբ չկարողանաս բարկությունդ զսպել, մեկ մեխ խփիր գերանի վրա»։ Առաջին օրը գերանին մի քանի մեխեր հայտնվեցին։ Հաջորդ շաբաթ տղան սովորեց ավելի զուսպ լինել եւ մեխերի թիվը կրճատվեց։ Երիտասարդը հասկացավ, որ ավելի հեշտ է զսպել իրեն, քան մեխ խփել։ Վերջապես եկավ այն օրը, որ նա կարողացավ իրեն ամբողջովին տիրապետել եւ ոչ մի մեխ չխփեց։ Այդ մասին պատմեց հորը, եւ հայրը այս անգամ ասաց. «Ամեն անգամ, երբ զսպես բարկությունդ, մի մեխ հանիր»։ Ժամանակն անցնում էր, եւ ահա եկավ այն օրը, երբ գերանին ոչ մի մեխ այլևս չկար։ Հայրը ասաց. «Տեսնում ես, որքան շատ հետքեր են մնացել գերանի վրա։ Այն երբեք առաջվա նման չի լինի, երբ մարդուն վիրավորում ես բարկացած ժամանակ։ Ահա եւ այսպիսի սպիեր ես առաջացնում նրա ներսում։ Եվ հետո ինչքան էլ ուզում ես ներողություն խնդրի, միևնույն է, սպին մնում է»։